আমি খন্দকিত আমি খন্দকিত Ժողովուրդ, ուզում եմ ևս մի անգամ ծափարեք մեր Գևորին, Գևոր ջան, ծնունդը դելի շնորհավոր։ Իմ սարի կարեն ես ո՞ր պրոբլեմերի բարով եք ցավը տանը։ Տեսեմ երկում եմ ու պարում եմ ցավը, ոչ չեմ երկել այսօր Թաթուլավոյան ցավը տանը։ Ես խնդրում եմ, որ մի հատ բարձր ծափարեք Թաթուլավոյանին, շատ բարձր։ Իմ ավակ ընկերոջը Ռաբիզի արքային ցավը տանը։ Ասում ես ալվարդի պես Սկարնան գալու հետ չի ծաղկին օրից չի տավ ամենքին ուսեն անգին ոտք ես չրինի բանանի Ասում են թե Կարնամ գալու հետ չի ծաղկին օրից Գիտա ամենքին անում Որ ես հետ լինիս Այ բաց ավսոս որ դու հերու
Եսել կանցնի կյանքն օրը, որ քեզ չլինի Իշտու տարապան։ Միայն մի արա դում այնդես, որ չլինի երեմ։ Բայց ափսոս որ դու հեռու ես, քեզ մոտենալ շատ ես բոլել, միայն ապրի սերեմ էլ բոլորիս հետում, ախոց ապրել, ախոր գնալ Սաղսեր չունես սիրում բալա, իչու հետ ես խան եկար, կյանքս մաշի սիտս տարար, կյանքը ես մաշի սիտս տարար, հեյ աջի կյանք։ Ռաննա աչում եմ քեզ, ես սիրել եմ ես, անջվում եմ ես, որաց ատաղտից ճիշտ է երազում, որդան վարվեցի, որն է իմ մեղթեզ, դարնան հովի հետ երկերով աղջի, իզուր պայարի, իզուր լիտացի, դարնան հովի հետ երկերով աղջի, we'll be right back.
Malla, come come yes, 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 Սպասվում է ժողովրդյան վայելեք, հելը շատացեք, հելը շատացեք, տեսեք ինչ ալնելու եսօր, տժում ենք, ապրեք, ապրեք, ապրեք եղեցիք խոսքերի համար շնորհակալություն, վայելում ենք, վայելում, ես ձեր ցավը տանեմ բոլորի, շնորհակալություն, սահակ, հարի մոտը, Սաղցեցի կծողա այսի է, այսի, սաղցեցը։ Սիրենները սաղի ծավը տանեմ, հայ ազգ լավ եղեք, ծավները տանեմ, ոչ մի մանիս մի վաղեցեք, սաղ լավ ալնում, մեկ տիգրան մեծ ենք ունեցե, տովիսով Հայաստան, այսօր բիկստար համույթ, տովիսով Facebook-ում, հետևեք լավ-լավ բաները սպասում բոլորիդ։